Կարապկիրում թույնը վխտացրել է, տենց ատելության խոսքի մակարդակի կտրուկ բարձրացում է տեղի ունեցել։ Հին մեթոդներով մարդկանց մածուն ու կաթնամթերք ենք տալու, որ մեջներից թույնը դուրս գա, չտանջվեն, էլի, Արաբկիրը դե մերոնք ա։ 5 Թան ուր ա, թան կա։ Ստե ռադիացիա ա եղել, ատելության խոսք ա տարածվել։ Եսի ձեզ տամ, անպայման խմեք, հոգին մաքրում ա, էլի, այդ բանից, քաղաքական աղբից։ Ձեզ էլ ախպերություն։ Երեկ այգում եք եղել, երեկ ստե լիքը ատելություն են տարածել, են մեր պապերի վախտվա պես պտի թան մածուն խմենք, որ հոգիներս մաքրվի, էլի, էս ձեզ։ Թե չէ, բան այն, քիմիական գործարանների պես, ձեր ժամանակը տենց էր, չէ՞, որ թույնը տարածում էին, պտի մածուն խմեինք, որ դզվեր։ Առողջություն ձեզ, կներեք, 20 օրից պրծնելու է այս ամեն ինչը։ Հիմա ես ընտրակաշառք ա։ Հա, հա, մեզ կարելի է, մենք բոլորին դեմ ենք։ Անուշ արեք, բոլորին դեմ եմ։ Ջղայնացած մարդկանց կուսակցությունն է, հա։ Էդի կուսակցությունն է, մայրիկ, մենք ենք։ Մենք ուզում ենք արդար կանոն լինի, որ արդար կանոնը լավ, ով էլ լինի, խելոք կպահի իրան, մայրիկ ջան։ Հա? 100 օրից հետո նույնը լինելու է, բայց առանց իրար հայհոյելու, առանց դաղալությունների, մաքուր ձևի։ Լավ եղեք։ Երեխեք, դուք որ Սպայդերմենն եք նախընտրում, չաղը թե նիհարը։ Մերսի երեխեք, մերսի երեխեք։ Չէ, ես երեկվա վիճակը այսօրվա ոնց է, ասի։ Սենց չլինի, որ ինչ ուզում անում ա գալի։ Կիսանախագահական կամ նախագահական, բայց երկու ընտրություն պիտի ունենա։ Բայց սա ժամկետը։ 100 օրով փոխելու ենք եթան։ Մարիտա, շատ ուրախ եմ։ Բարև ձեզ, ձեր անունը։ Ուրախ եմ, Սպայդերմեն։ Մի հատ նկարվենք իրար։